որ երեքով իրելի հեռուստատեսատներ եւ ռադիոսեղաններ։ Եթերում առաքելություն հեռուստացանագրի հատ օկտոգարկումն է։ Ես Բալավեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս այսօր զրուցելու եմ Ձեզ այդ կարևորի մասին։ Ընթվում է համարել, որ հեղափոխությունը երկրի քաղաքական, տնտեսական եւ սոցիալական ապակերը փոխելու գործիքը։ Անցումային իշխանությունը, որը խորհրդանշում է անցյալի եւ ապագայի միջանկյալ դիրույթը, ձպղվածը իր նախորդների կողմից ཐղած քաղաքական ճայճը չորացնելու գործով։ Հայաստանի դեպքում խոչընդ կարող գնալ դասական հերապոխական իրավիճակի մասին, քանի որ հին էլիտաները ոչ միայն բրկվեցին եւ պահպանեցին անչափ կարեւոր խորհթարանական մեծամասնությունը, այլև պատրաստն են ուճրական գործողությունների։ Զուգահեռաբար խորանում են Ագացությունները նոր վստահ էլիտաների եւ հայոց pedagogakan ապագայի վերաբերյալ սեփական պատկերացումներ ունեցող նեղ արմատական խմբերի միջև։ Չեն բացառվում նաեւ անցումային կարավարության պարակտման սցենարները, ինչը կանգեցնի ներքին քաղաքական ճկնաժամի կոնֆիգուրացիայի կտրուկ փոփոխությունների։ Տարբեր խմբերի շահերի բախումը կնթանա փոփոխական հաջողությամբ անཐུប միջև նոր ընտրությունները որոնց արդյունքները կդառնան նոր լեգիտիմ իրականություն ներկայիս իրավիճակը որի արդյունքում հանրապետության քաղաքացիների տարբեր շերտերը եւ սփյոર્કի խմբերը բաժանվել են նիխ քաղաքական ճամբարների հանդիսանում է մի շարք կարևոր համազգային խնդրի վառ ապացույցը Այդ խնդիրները կապված են այնպիսի բարդ հասկացությունների հետ, ինչպիսիք են պետությունը եւ ազգը։ Լայն շրջանակները գտնվելով բարակտված մասնավոր խմբերի սուբյեկտիվ ռմբակոտության ներքո, նղավորներ եմ քննդրում իդեմս առանձին աշտոնյանների կամ կուսակցությունների։ Իմխորին համոզմամբ, ավելի քան 3000 տարվա վաղեմություն ունեցող ճุลուսված խորքային խնդիրների պատճառը Սր Սարգսյանը չէ ավելին անկախ հայաստանի օրոք իշխանության եկած պաշտոնյամները հայոց աշխարհի պատմական, հոգեբանական եւ աշխարհայացքային ճգնաժամի արգասիցն են։ Մեկ այլ ծայրահեղությունն է հանդիսանում մարտիկ, ովքեր հավատում են, որ Նիկոլ Փաշինյանը կար ժամանակահատվածում ամբողջովին փոխի մեր համազգային եւ pedagogal պատկերը։ Այս սարերությունների պայքարը լուրջ սпарնալիք է ազգաշինության համար։ Քանի որ այն ոմանս հանդեպ ծանում է մոլի սեր, իսկ մյուսների հանդեպ դաժան անհանդուրժողականություն։ Հենց այդ զգացմունքներն են որ հազարամյակներ շարունակ մտագնել են հայ ժողովրդի մտքերն ու սրտերը։ Շեղելով մեզ մեր քաղաքակրթական արարքելությունից եւ ռազմավարական երկարաժամկետ շահերից Մեր կայս հեղափոխությունը չպետք է խրվի փոքր քաղաքական ճահիճների մեջ։ Այն պետք է զվարորվի հայկական աշխարհի արժեկային բազան եւ պատասխանի երկու հիմնական հարցի. ով ենք մենք, որոնք են մեր ազգային շահերը։ Այլ կերպ ասած, մենք փնտրում ենք հայկական բանականությունը որը կապացի մերազգի քաղաքական ծըննդավարի մեծ հայքի անկումից հետո փակված դռները։ Եվ այսպես ինչպես են կសահմանում հայ եզրույթը։ Ինչ իմաստ ենք փորձում գտնել նրա մեջ։ Ի սկզբանե հայերը ձևավորել են որպես քաղաքական ազգ, որը հավակում եւ զուլում էր պարակտված ցեղերին։ Խաղաղովք այս երական ինստիտուտի քաղաքակրթական դերը Հայերը ստեղծեցին ոչ միայն նյութական, այլև մետաֆիզիկական բարիքներ, ստեղծալար գողի գաղափարախոսությունը։ Այդ պատմական ժամանակահատվածում Տիգրան Մեծը, Ալեքսանդր Մակեդոնացուց ողեշնշված բարեփոխիչ լինելով, գրաված տարածներում բռնի զուլման քաղաքականություն չի վարել։ Հայերի ստեղծարարներ ուժը որպես ազգ կորիզ Ինքնին ստեղծել էր ցուլման կածսա, որի մեջ լուսվում էին մերզավոր արավելքի եւ փոկրասիայի հարյուրավոր ժողովրդներ։ Պետական եւ ազգային կարգուցի հետագիցը սահմանվել էր ճիշտ ուղությամբ։ Սակայն հկասրության արագացված պատմական շափանիչներով վասալացումը եւ էլիտային ներսում տեղի ունեցող ընթարունները արգելակեցին գործընթացը։ Ազգային ուժերի վերախմբավորում տեղի ունեցավ եւ կայսրությունը չկարողացավ վերականգնել սովորական արագությունը։ Այն փոխարինեցին նոր ծվերը։ Գրոհի գաղափարախոսությունից դեպի ֆիզիկական գոյատևման ռեժիմ անցում կատարած անջատ թակավարությունների տեսքով։ Քրիստոնությունը իր հերթին փոթաթեց պետությունը կրոնական վերմակի մեջ որը մի կողմից ամբողջությամբ դուրս մղեց ժողովրդին քաղաքական շավերից, իսկ մյուս կողմից թույլ տվեց этնոսին գոյատևել օտար միջավայրերում։ Հայկական 엘իտայի ներսում ընդածող մասնակի քաղաքացական патерազմը, որը պարակտեց ազգը սկսվեց այն ժամանակ, երբ ազգային ազնվականության մի մասը սկսեց պայքարել սեփական պետության դեմ։ Այսելով արտակին ուժի կողմը Այս պատմության մեջ pedagogical գլխավոր շարժիչ ուժը հայ քաղաքական ինքնությունը Սարսափելի պարտություն կրեց։ Կրոնը ազգայինության գործում ճապազանց կարևոր տարը։ Ճիշտ ընտրված բանաձևի դեպքում այն կարող է դառնալ հզոր գործիք։ Կաթոլիկությունն օգնեց Իռլանդացիներին եւ լեհերին ոչ միայն պահպանել իրենց ազգային ինքնությունը ճգնաժամերի ընթացքում, այլև դարձավ հանուն Իռլանդիայի եւ Լեհաստանի քաղաքական անկախության մղվող պայքարի հենասյունը։ Բուրիտանական ուսմունքը դարձավ ամերիկյան ժողովրդի փիլիսոփայական հենակետը եւ հիմ դարձավ բացարեկության պետական հայեցակարգի համար ակնհայտ նախասահմանում asso քաղաքը բլերի վրա հուդայականությունը ոչ պակաս կարևոր դեր խաղաց իսրայելի քառոցման գործում իսկ ուղափառությունը ռուսական կայսերական քաղաքական մտքի հենց կենտրոնում էր գտնվում քաղաքական ինքնության ձևավորման վրա կրոնական ազդեցության վտանգը մշտական խոնարհության ուսվունքի մեջ է պետությունը ազգի անձնը մөхելությունն է որը պետք է պատրաստ լինի ցանկացած ցնցումների։ Ազգը երբեք չպետք է խոնարհություն ցուսաբերի այն իդեալությունների նկատմամբ, որոնք ծռնտու են իրեն։ Ազգը չի կարող առաջնորդվել այնպիսի ոչ պետական հասկացություններով, ինչպիսիք են ճակատագիրը եւ արթարությունը։ Մեծ գլոբալ պետական գործիչները Նապոլեոն Բոնապարտը Օտտո ֆոն Բիմարկա եւ Ջորջ Վաշինգտոնը հավատում էին, որ աստված հովանավորում է միայն ուժեղներին եւ նպատակասլացներին, իսկ հույները եւ յենթարկողները նրա ակալչաննա չտեղ չունային։ Հուդայականությունը հрьяազ գին տալիսը աստծո կողմից ընտրյալ լինելու կարքավիճակա։ Երլանդական կաթոլիկությունը կլանել է իր մեջ կeltական մարտական ավանդույթները իսկ ամերիկյան բուհականությունը սովորեցնում է մարդկանց լինել ուժեղ հרוստ եւ պատասխանատվություն կրել սեփական անձի ընտանիքի եւ պետության համար մինչ քրիստոնեական մոդելն ունի իր առանձնահատկությունները մի կողմից մենք իրավապահ հայկականացնում ենք կրոնը հայ առաքելական հայ կաթողիկ հայ, հայ բուհական իսկ միուս կողմից մարդեկերտական ինստիտուտին ապակասում է քաղաքական համարզակությունն ու հազագողականությունն։ հարձակողակ, Այն ընթացքում երբ հայրին է վերադարնում քաղաքական եւ պետական ինքնությունը, քրիստոնությունը պետք է կարեւոր դեր խաղա եւ իրեն դրսեвори որպես ուժեղ տար, որն առաշնորթում է աստծո կողմից, պաշտպանում է հայաստանի եւ հայոց աշխարհի շահերը։ Հենց այդ պիսի քրոնական խաղապարին պետք է ճկտան մեր ցանկները, որոնք շատ դարեր առաջ կորսվել են։ Քրոնի <Kroni> եւ եկեղեցու խնդիրը վերահսկել ազգի ամենօրյա հոգեոր վիճակը։ Ճկնաժամային եւ դեկումնային ժամանակաշրջաններում նրանք պետք է համազգային հոգեթերապևտի դեր ստանձնեն։ Այս պիսով քաղաքական հայը պետականամետը նաճանանչում է ուժեղ հարցակողական եւ անմահ կրոնը որը մտքի գործում իշխանության եւ բյուրոկրատիայի երկրային եւ նյութական միջանցքներ։ Պետական ինքնության մեկ այլ տարը հոգեբանական վիճակը։ Այսօր հայոց աշխարում ձևավորվելը երկու բնութագիր՝ ցեղասպանության զոհերի ժառանգներ և անկախ հայաստանի դրոշը տանողներ եւ արցախյան ազատամարտի հաղթողներ։ Ցեղասպանությունը իր բնական ցնդավայրում 6 դար շարունակ կրոնական փոկրամասնության քաղաքագում ապրած ազգի հոկեبانական ճակի հետևանք է։ Եկեք հիշենք, որ բյուզանդական քաղաքական կոդ ընդունած էթնիկ հայերի իշխանության օրոք Կոստանդնոպոլիսը մեծամտորեն անցալու էր Հայաստանը որպես աշխարհագրական օբյեկտ, որն անհրաժեշտ նвачаլդ։ Իշխան Ռուստուն ու գլխավորությամբ մեր պետական գործիչները հասկանալով երկրի ամբողջական դեսովերենացման ոթանգը ստիփացը ընդդեմիլ արաբական խալիֆաթի հովանավորշտան։ Անդրյունը երկու ճարիքի միջև էր։ Միազլվը Բյուզանդիային կամ արաբների հարկեր վճարող ինքնավար պետության կալկավիճակ ձգբերել։ Այդ ժամանակ մեր էլիտան ճիշտ ռազմավարական ընտրություն է կատարել՝ օգտ հայոց պետականության։ Ոստի անհասկանալի է հպարտությունը Հայաստանի շահերի հաշվին Օտար շահինz շահերին ցարայած մեծ թով հայ կայսերերով։ Այդ ողորմանից ի վեր մեր մշակույթի մեջ ներմուծվեց çapazants վտանգավոր աշտամունք։ Աստվածածնել այն էթնիկ հայերին, ովքեր աշխարհում էին արտակին շահերին եւ օգտագործվում էին որպես ազդեցության գործիք ընդդեմ հայկական պետականության։ Հավատարիմ ազգի կեղծ եւ շահարկելի գարքավիճակով Եվ քաղաքական եւ տնտեսական աշխտոնների տեսքով մաներ սุลտանական պարքեվներով գայթակղված մեր նախինները զինաթափվեցին եւ չկարողացան պաշտանել սեփական շահերը, թե վայծ ազանգը եղերեն ոչեւդ Աբդุล Համիդի ջարդերը։ Այսօր պետք թունենք, է ընդունենք, որ ցեղասպանությունն արդյունքն է pedakanashinutyun հալուրավոր զախողումների, որոնք դարձրեցին մեզ թույլ օտարների քաղաքական կառկավիչակով սեփական հողում ապրողներ։ Սրան դիմաց մենք շատ թանկ ենք ոճարել պատմությանը, որը երբեմնի կայսերական հզոր ազգը վերացեց ամբողջ աշխարհով ծրված հայանկյային էթնոսի։ Անըժեշտելովին հեռանալ ներկայիս իրավիճակից Երբ ցեղասպանության ճանաչման հարցը Արտաքին ուժերի կողմից օգտագործվում է հանուն սեփական պրագմատիկ շահերի։ Միացյալ Նահանգները, Իսրայելը եւ Գերմանիան այս հարցը բարձրացանում են միայն Թուրքիայի հետ քաղաքական երկխոսության ճկնաժամի պայմաններում եւ մի կողմ են դնում ճանաչման գործընթացը, երբ Անկարայի հետ հարաբերությունները կարկավորվում են։ Խնդիրն այն է, որ այս մանիպուլացիանները տեղի ունենում մեր համազայնությամբ եւ յեսմոքի ներքո սա պետք է դադարեցվի հասուն քաղաքական ազգը չի կարող ուրախանալ որ օտար ուժերն օգտագործում են իր պատմական իշխանության հարցը որպես քաղաքական առուծախի առարկա ցեղասպանությունը ինչպես արեմտյան հայաստանի հարցը քաղաքական հայերի և ամուր հայկական pedagogakan եւ թուրքական կողմի միջև ապագա կնարկման հարցը այդ կակավիճակին հասնելու եւ համապատասխան ռեսուրսային բազան ստանալու համար շափազանց կարեւոր է անկախության դրոշը տանողների եւ ազատագրողների երկրորդ բնութագրերին անգախ պետությունը Սուրբ Պարքևը որին չպետք է, որ է դիպչեն մարդիկ ովքեր մտածում են նյութական հարստացման աշխարհիկ կատեգորիաներով։ Պետական պաշտոնյան ծնվում է իր քաղաքացիների էներգիայով եւ ներուժով, որոնք ունեն կառուցողական եւ ապակառուցողական ուժ։ Կառուցումը պետք է ուղղված լինի այնպիսի բաների ձևավորմանը, որոնք յուրաքանչյուր հային հնարավորություն կտան զվavorել իր ապագան հայկական ինքնիշխանության ներքո գործանարարները ուժը պետք է վախեցնի հակարկոորտների եւ ճշտամիններին ովքեր ցանկանում են տեսնել հայոց pedagogy-ն ավերակներում արցախի ազատագրումը ցույց տվեց մեր ազգային էներգետիկայի երկու կողմերը եւ ստիպեց միջազգային հանրությանը ճանաչել մեր սուբյեկտության իրավունքը Հաբոկ մենք ինչպես դալեր առաջ եւ մեր վերնախավը լինելով էйֆորիայի մեջ երես թեկեցին հarczակողական ստեղսագործության գաղափարախոսությունից դեպի փողն ու իշխանությունը Դավշիա հերապահությունը դարձել ազգի եւ պետական կառուսման եւս մեկ հնարավորություն սակայն մենք կրկին ցույց ենք տալիս նույն սխալները Հերթական անգամ հնչում են արտաքին ուժերի հովանավորության եւ անվտանգության փտրտուկների կոչեր։ Կրկին Բիրուտ քարտակական մեծ խմբերի աշտոնյանները պատերազմ են հայտարարում մյուս խմբերին։ Հայազգի վերնախավը, որը ծառայում է օտար երկրի شاهերին, փորձում է օգտագործել ֆինանսական գործիքները՝ հույս ունենալով գնել Ղաղութային քարավարման մանդատը։ Արտյոգ նման բան մեր պատմության մեջ չի եղել։ Հարցը ռիտորական է։ Մեծ հայքի անկումից հետո հենց այդ տարերն են տարես տարի հայկայել մեր պետականությունը եւ ազգը։ Այսօր մենք անراجեշտը ապակինում համազգային համազայնության եւ հաշտեցման տեսկով, որի կարևորագույն պայմանը մեր միասնական քաղաքական ինքնորոշումը սահմանելնա ներկայիս պատմական ժամանակաշրջանում քաղաքական հայ համաճարճական կուսակցություններ եւ մանր տարածայնություններ գոյություն ունի միայն մեկ հայկական դրոշ եւ մեկ հայկական պետություն որի շահերը տարածական եւ ժամանակային առումներով անփոփոխ են քաղաքական հայը պետական գործիչը չի քերտոնանում արտաքին աշխարում էթնիկ հայերի ձերբերումների վրա եւ օտար պետություններին սեփական ժողովրդի պատմական ողբերգության քաղաքական շարկումների առարկա դարձնելու համար ճնորակալություն չի հայտնում ընդհակարակը պետական գործիչը հայոց աշխարհի զայնի սուբյեկտությունն ամարագրելու նպատակով իր էներգիան ուժը կառավարությունները եւ նրուժն ուղումը ոգուտ միակ ինքնիշխան միավոր հանդիսացող Հայաստանի։ Ինչպես 100, 500 եւ 1000 տարի առաջ պատմությունն ու բարսլագուն իշխանությունները մեរ առջեւ նույն հարցերն էին դնում՝ հarczակողական, ստեղծարարությամբ գա գաղփախուստի պարաշտորթվող քաղաքական ազգ թե մանը պաշտոնյաների եւ պետականության օգստով օգեծվող անվերապահ պարտություն սղալվելու իրավունքը այլևս չկա սայը այսօր ո պատգամած է հարգելիններս գանդի պենք առաջիկայում նորություններով ստացյունձ